որ երբեք չեմ ասել աչքիդ վերևը ունք կա, հախ դրականություն եմ դրել, ես իմ աղջկան հետ շատ խիստ եմ եղել, բայց դու ես իմ աղջկա շատ խիստ հասկանալով, որ քեզ ավելին ա պետք ու ես քեզ սիրել եմ հարազատի նման, գնա, չեմ ուզում, գնա ապրի որտեղ ուզում ես, հիմա արդեն հանգիստ եմ, ես խաղաղ ու հանգիստ եմ, որովհետև կա մեկը, որը քեզ ավելին ա սիրում, որը քեզ չի ճնշում, որ հետ դու քեզ ճնշված չես զգում։ Շնորհակալություն, որ ուրիշի երեխուն պահել մեծացրել եք, շատ շնորհակալ եմ։ Իսկ Լուսինեն, գոնե մի անգամ դռան տեղը ցույց չտվեցիր, երևի որ իմ մայրն էլ լիներ ինձ դռան տեղը ցույց չէր տա, չեմ ա, իմ իսկական մաման, չեմ ա։ Դուրը բաց։ Ես գիտեմ, որ տանն ես, դուրը բաց ասում եմ։ Ուսին է աղթեն նսել եմ հարախոսի ձայնը, դուրը բացի պիտի խոսենք ասում եմ։ Ուս ես առավոտը գնում եմ, ու ինչ հիմա դուրը չես բացում ա։ Ուսին եմ։
Դու գոնե հասկանում ես, մենք երկար ժամանակ չենք հանդիպել, լույս։ Լույսը իմ արդեն ես քեզ չեմ ներելու, դուռը բաց ասում եմ։ Լուսինե։ Լուսինե, ես գնում եմ։ Ու քեզ վերջին անգամ եմ ասում, դուռը բաց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Զանգեցիք, ասեցիք, որ բան ունեք ինձ ասելու։ Այո։ Ինչ եք ասելու։ Երդվում եմ էլ կյանքում չեմ գնալ ուտում։ Երբեք դու չեմ գնալ ուտում։